Ասվում է. դու քո աչքի գերանը չես տեսնում, ուրիշի աչքի փուշն ես տեսնում։ Էս այդ դեպքն է։ Եւ մի ուրիշ կարեւոր բան էլ ասեմ։ Ինչ իրավունք ունի խոսելու եկեղեցական խնդիրների մասին այն մարդը, որը չգիտի թե Աստված ինչ է։ Հասկանում եք, այս երկոտանին համարձակվեց ասել, դեռ պիտի քննարկենք, հնարավոր է, որ առանց տղամարդու մասնակցության երեխա ծնվի։ Այս խոսքերը ինքն ասել է, չէ՞։ Սա նշանակում է, իդիոտության այն մակարդակին է ասել, որ չգիտի, որ Աստված ամենակարող է։ Այսինքն, երբ խոսում է աստվածային գործերի մասին եւ Աստված արեց մի բան, Աստված քեզնից, քո նման իդիոտից, նրանով է տարբերվում, որ ինքը կարող է անել բաներ, որ դու չես կարող անել։ Եւ այդպես մտածող մարդ, այսինքն Աստված էության մեջ, Աստված հասկացությունը չհասկացող մարդը այսօր վեր է կանգնում, խառնում է աստվածային գործերին։ Մի բանի մասին դու մտածելու միայն մի բան ունես։ Ինչպես անես, որ քո նկատմամբ մեղ պատիժ սահմանվի։ Եվ պարզվում է, ես մի քիչ քո մասին ավելի շատ եմ մտածում, քան ինքդ, Նիկոլ Փաշինյան։